Հարսնազորի լեգենդե հեռուստասերիալում սեղմ, բայց հուզականորեն ծանր միջավայրում ամեն բան ավելի է լարվում։ Արմոն հերթական անգամ փորձում է իր սև շանտաժով ճնշել Նարեին, ստիպելու, որ վերջինս ընդունի ամուսնության առաջարկը։ Սակայն հենց այդ պահին Նարեի հեռախոսը զանգում է։ Նա նայում է էկրանին ու նկատում. զանգողը Հայկն է։ Արմոն եւս նկատում է դա ու փորձում խլել հեռախոսը։ Սակայն Նարեն ստիպված պատասխանում է։ Հայկը կարճ ու հստակ տեղեկացնում է Նարեին, որ Վռամը հրազենային վիրավորումով հիվանդանոցում է, ծանր վիճակում։ Նարեն մի պահ քարանում է։ Այդ պահին ամեն բան անիմաստ է դառնում նրա համար։ Արմոյի սպառնալիքներն էլ, հոր բացահայտված գաղտնիքն ու մարդասպան լինելն էլ։ Նրա միակ ցանկությունն է տեսնել եղբորը։ Չհապաղելով նա զանգում է Սաքոյին, հայտնում տեղի ունեցածը եւ շտապում հիվանդանոց։ Քիչ անց Հայկը խոսում է Քերուի հետ։ Նրանց զրույցն առաջին հերթին վերաբերում է Վռամին։ Հայկը ասում է, որ Սոնան իրեն ասել է, թե իրականում կրակոցը նախատեսված էր Սոնայի համար, եւ Վռամն ուղղակի միջամտել է փրկելով նրան։ Հայկը մի փոքր կասկածանքով է մոտենում Սոնայի ասածին։ Մտածում է, որ գուցե նա շփոթել է ինչ-որ բան, գուցե դա ընդամենը թվացել է նրան։ Սակայն Քերին, ի տարբերություն Հայկի, հաստատում է։ Սոնան ամեն ինչ ճիշտ է հասկացել։ Նա ասում է, որ սա միանշանակ մահափորձ էր Սոնայի դեմ, եւ պարզապես Վռամն իր միջամտությամբ դարձել է տրակոցի թիրախը։ Հայկը լռում է, հասկանալով, որ իրավիճակը շատ ավելի լուրջ է, քան պատկերացնում էր։ Սաքոն ու Նարեն արդեն հիվանդանոցում են։ Նարեի մեջ ամեն բան խառնվել է։ Եղբոր նկատմամբ սեր, հայրիկի նկատմամբ ցավոտ ճշմարտության բացահայտում, Արմոյի ճնշումներն ու վերջապես այն անորոշությունն ու անօգնականությունը, որ կախվել է ամբողջ ընտանիքի գլխին։ Մոտենում է բժիշկը։ Նա ցանկանում է տեղեկացնել Վռամի վիճակի մասին։ Սոնան չի դիմանում եւ նույնպես մոտենում է, ցանկանալով ինքը եւս իմանալ, թե ինչ վիճակում է Վռամը։ Նրա կողքին կանգնած է Հայկը, լուռ, բայց պատրաստ կանգնել քրոջ կողքին ցանկացած դեպքում։ Սաքոն ժրջվում է, նայում նրանց ուղղությամբ եւ նրա հայացքը կտրուկ փոխվում է։ Նա ագրեսիվ ու մեղադրող կերպով նայում է թե Սոնային, թե Հայկին, կարծես նրանք են այս իրավիճակի մեղավորները։ Նրա աչքերում զայրույթ կա, խառնված հուսահատության ու վախի հետ։ Վիրավոր Վռամի տեսակետություն ստանալու իրավունք ստանալուց հետո Նարեն մտնում է հիվանդասենյակ։ Վռամը դեռ ուժասպառ է, սակայն առաջին բան, ինչ նա ասում է, Սոնայի անունն է։ Նարեն դուրս է գալիս հիվանդասենյակից եւ հայտնում, որ Վռամը ցանկանում է տեսնել Սոնային։ Սաքոն միանգամից բացասական արձագանք է տալիս, սակայն իրավիճակը այնքան լուրջ է, որ նա պարզապես ստիպված է լռել։ Հարգելի հետևորդներ, արդյոք Սաքոն թույլ կտա, որպեսզի Սոնան մտնի Վռամի մոտ։ Գրեք մեկնաբանություն։ Իրականում ուզում եմ ձեզ հետ կիսվել, թե ինչի համար է սկսել գալ մարզասրահ։ Մի օր ուղղակի ինձ պետք է չափել իմ ոտկատեղը, ես չափեցի եւ հիմա դա ինձի սարսափելի տիպ 81 սանտիմետր 81 սանտիմետրն է իմ բոյի ու իմ կազմվածքի համար շատ է։ Դիմակացեք ինչ եմ ես գալիս մարզասրահ, հենց դրա համար, որ այս 81-ը գոնե դարձնել 70 մինիմալ իմ նպատակը։ Այնպես որ առաջ։ Ես ուզում եմ շնորհակալություն ներկայացնել հայտնենք թերթը Եմին Արմենիա TV-ին լուսաբանելու համար, մեր նոր նախագծին անդրադառնալու համար եւ մեր ամուսնական զույգի երկու աստիճանաբանդակը մեզ հետ քաշ տալու համար։ Ահա բան ստացվել, բայց